կուզեմ խոսամ այդ հենաշարժական խնդիրներով երեխաների դպրոցի ավտոբուսների մասին։ Հոկտեմբեր ամսին հանձնարարեցիք, որ զբաղվեն այդ հարցով, աջակցեք։ Վերջերս գրել էի գրություն, գրությանը ի պատասխան եկա, որ 30 դեկտեմբեր 30-ին լինելու է հետադարձ աճուրդ, բայց կարծես թե խոսքը մեկ մեքենայի մասին էր գնում։ Այն ինչ պահանջի երկու մեքենա էր, եթե լուծում ենք, ամբողջական լուծենք, կիսատ չլուծենք։ Պարոն Զարոկյանը ստեղ չի, բայց հուսով եմ կտեսնի, կլսի, որ ոչ միայն իր կողմից մատնացույց արված անձն է վերկացել, կարծես թե գնացել է Միացյալ Նահանգներ, այլ նաև, ասենք, չգիտեմ, Գասկի նախկին պետն է գնացել Միացյալ Նահանգներ, Երևան ավտոբուս ՓԲ-ի նախկին տնօրեններից մեկն է գնացել Միացյալ Նահանգներ։ Ու իշխանափոխությունից հետո երևի իրավաբանները կզբաղվեն, էլի, թե այդ ինչի տենց այդ լավ պաշտոն ունեցող մարդիկ մի օր որոշեցին վեր կենան գնան այս երկրից։ Հիմա բուն բյուջեի վերաբերյալ, այսքան լինի, թե մի բան էլ ավել լինի, կառավարման որակի մեջ է եւ մոտիվացիայի մեջ հարցը, թե այդ բյուջեն ինչին է ծառայում։ Եթե պիտի կուսակցության հետ եւ ձեր աֆիլացված մարդիկ այդ տենդերներն ու բաները շահեն, 150 միլիարդ չլինի, 250 միլիարդ լինի, որակը ինչի լինելու, որովհետեւ բացի այն, որ կա հովանավորչություն, նաև տեղ հսկման հետ կապված այնքան գրոշներ եք հատկացնում, որ առանց որակյալ պատշաճ բանի վիճակի հանձնվում են շահագործման։ Իսկ բուն քաղաքական խոսույթի մասով այդտեղ անդադ ոնց որ ինչ-որ բան ա դառել, ինչ-որ ինքնահաստատման ինչ-որ մի բան ասել, երբ որ մատնացույց է արվում կոնկրետ ինչ-որ սև խոռոչներ, որ սա սենց է ու անհերքելի փաստեր ա բարձրաձայնվում, ասում են, բա դուք էլ էս ինչ մարդու հետ եք կապված, այն ինչ մարդու հետ եք կապված։ Ընկերներս բազմիցս նշեցին, մի հատ էլ ես հատուկ ընդգծեմ, Մայր Հայաստան շարժման առաջնորդ Անդրանիկ Թևարյանն է, մենք էլ մասնակցել ենք ընտրություններին, այո, մեզ շատ տարբեր քաղաքական ուժեր սատարել են, բայց եւ եւ Գյումրիում, եւ Էջմիածնում հստակ երևաց, որ Մայր Հայաստանը ունի քաղաքացիական կոնկրետ աջակցություն, ուզեք դա, թե չուզեք։ Հիմա անդրադառնալով այդ քաղաքական հայրեր, մյուս մոտը բազմիցս անդրադարձել ենք, բազմիցս խոսել ենք, մատնացույց ենք արել, 21 թվի փետրվարն էլ ենք հիշացրել, այդ խարանը, այդ ամոթը, հա, այդ սատարումը թուրք-ադրբեջանական։ Երկու օր առաջ Նիկոլ Փաշինյանը արդեն Իլհամ Ալիևին է շնորհակալություն հայտնում։ Չգիտեմ, այդտեղ ինչ որ ասում եք գուբերնիստ, եսիմ ինչ բան։ Եվրամիության անդամակցության պրոցես ենք սկսում, դուք իբրև թե այս Հայաստանը դառնալու Եվրամիության անդամ, շատ լավ իմանալով, որ դա տեղի չի ունենալու, բայց հեշտ է մարդկանցից էմոցիա գողանալ ազատ վիզային ռեժիմի այդ մասը թափահարելով։ Մեկ էլ էլի գնում է, մեկ էլ Ալիևից հետո Վլադիմիր Վլադիմիրովիչ իմնեմնիմի спасибо։ Հիմի ով է գուբերնիստը։ Հա? Ուրեմն նայեք մեկ էլ մյուս դրվագներին, առհասարակ, որ ինչ որ փորձում եք ինչ որ մեր այգին ինչ որ քար գցած լինել, տիկնակ եւ պարոնայք իշխանավորներ եւ կոալիցիայի անդամներ։ Հատ հիշեք, տարբեր փուլերում ձեր ասած արած արտահայտությունները Սարգսյան Արամը ասում էր, որ բան լինի, հանկարծ Արայիկ Հարությունյանին գողանան, մենք էլ Ալիևին կգողանանք։ Հիմա Արամ Սարգսյանը իրենց տունն է, Իլհամ Ալիևը իրենց տունն է, Արայիկ Հարությունյանը Բաքվի բանտում, դե գողացեք Իլհամ Ալիևին։ Հա, ասում եք, նույն Արամ Սարգսյանը ասում է, թուրքերի համբա կգան, ասում է, ատամնաբուժական ծառայությունների։ Էնա արդեն թեթև ազդանշանը տվել է, որ սիմվոլիկ բաներ ա լինելու Էրդողանը։ Այդ Մարգարայի կամրջի մոտ մի հատ ատամնաբուժարան սարքեք, այն ատամնաբուժին էլ որ տարել դպիր եք սարքել այդ ֆեյք պատարագի ժամանակ, այդ ֆեյք ատամնաբուժին տարեք դրեք այնտեղ, թուրքերի ատամների հանգստան մի հատ։ Հանգիստ, Հարգելի գործընկերներ, հանգիստ։ մի հատ խնդրում եմ լռություն դահլիճում, լռություն, պարոն Քոչարյան, պարոն Քոչարյան, Ժամանակը ստոպ տվեք, Տիկին Ղարդյան, պարոն Քոչարյան, պարոն Քոչարյան, Տիկին Խաչատրյան։ պարոն Բեջանյան, տիկին Խաչատրյան, տիկին Ավետիսյան, տիկին Ղարջյան, հարգելի գործընկերներ, հարգելի գործընկերներ։ Հարգելի լռություն, մենք խոսույթի հետ խնդիր չունենք։ Հարգելի գործընկերներ։ Մայր Հայաստանի հարգելի գործընկերներ, խնդրում եմ լռեք, ես իմ ասելիքը շարունակեմ։ Պարոն Քոչարյան, պարոն Քոչարյան, պարոն Սահակյան, պարոն Քոչարյան, պարոն Սահակյան։ Շշերը հանգիստ թողեք։ Վсё, նստեք։ Շատ լավ, լավ, ավարտեցինք, ժողովուրդ ջան, ավարտեցինք։ Լավ, հանգիստ։ Շնորհակալություն, վերադարձանք մեր տեղերին։ Պարոն Սուքիասյան, դուք մոտ 2 րոպե ժամանակ ունեք դեռ։ Լավ, տիկին Խաչատրյան, հարգելի գործընկերներ, տիկին Խաչատրյան, տիկին Խաչատրյան։ Այդ ատամնաբուժարանը որ բացեք, Էրդողանը մի օր սահմանն անցնի, այդ բրբսնյակի ծաղիկներով Էրդողանին կդիմավորեք, կտանեք ատամները կբուժեք։ Ձեր կուսակցության անունն էլ փոխեք, դրեք վիլայեթ։ Դուք ուր հանրապետությունն ուր, դուք վիլայեթ կուսակցությունն եք, այ էդ եք դուք։ Սուտ խոսացողին լիքը բազմակետ։ Ով որ սուտ է խոսում, լիքը բազմակետ։ Մի րոպե, պարոն Սուքիասյան։ Պարոն Սուքիասյան, պարոն Սուքիասյան, ստիպված եմ ձեր խոսքը ընդհատել, որովհետև դուք ուղղակի սրում եք, էլի հիմա իրավիճակը չարժի, պետք չի, առանց էն էլ տենց միջադեպ ունեցանք։ Խնդրում եմ, բյուջեի մասով, բյուջեի մասով։ Բյուջեի մասով, սիրելի երևանցիներ, 160 միլիարդ կլինի, 260 միլիարդ կլինի, եթե քաղաքը կառավարվում է, մենք ենք իշխանությունը, ոնց կուզենք այդ փողը կծախսենք, որ փառատոններին կուզենք կֆինանսավորենք, լիլարամներին ու, չգիտեմ, ֆակթորիներին փողեր կբաշխենք, անորակ շինարարության ավարտական ակտերը կստորագրենք։ Մեկ էլ այդ որ ասում եք, բան է, էլի, քաղաքի կենտրոնում, ասենք, քանի հատ փողոց կա, որ քաղաքի կենտրոնում փողոց կա, որ կարմիր գիծ չկա, մի քանի հատ կան, այն Ավագ Պետրոսյան փողոցը, Բայրոնը կոնսերվատորիայի մոտ, Դեղատան փողոցը, այդտեղ էլ կարմիր գիծ չէր, ոնց այդտեղ կանգնողները փող չտան, հələ եկեք դուք էլ վճարեք։ Հիմա այս փաթեթով էդ էլ անցկացրեցիք, որ էլ ավելի շատ փող գա կարմիր գծերով, հա։ Ու առհասարակ էլ եմ ուզում կրկնել, նախորդ տարվա բյուջեից շուրջ 40 միլիարդ դրամով ավելի բյուջե ունեցավ Երևանը 25 թվականին։ Եթե որևիցե մեկի համար այդ 40 միլիարդը տեսանել է, ես շնորհավորում եմ նրան այդ կապակցությամբ։ Ինչ վերաբերում է, որ թմբկահարում եք բակեր, մյուս, մյուս եւ այլ եւ այլն, նախկինում կառավարությունը պատվիրակել է, հիմա էլ ասել են, այնա կգնաս շինթույլտվություն կտաս, մեկ էլ բան է, գույքահարկը բարձրացրել ենք, փողի խնդիր չեք ունենալու, գնացեք շինարարություն արեք, այսինքն այդտեղ նես չի առանձնապես քաղաքի բիզնես միջավայրն է զարգացել, քաղաքի կենսամակարդակն է լավացել, իհարկե ոչ, դրա արդյունքում չի այդ փողը այդքան գալի լցվում, ընդամենը հարկերի եւ տուրքերի թանկացման երևանցու գրպանը մտնելու հաշվին։